լինում են երկու տեսակի մարդիկ, ովքեր փնտրում են արդարացումներ եւ ովքեր փնտրում են հնարավորություններ։ Հնարավորություններ փնտրող մարդիկ միշտ գտնում են իրենց հաջողության ճանապարհը։ Բարև բիզնեսի սիրահարներին։ Հեքիաթֆիլմ բլոգի եթերում բիզնես հաղորդումն է։ Այս անգամ մեր հաղորդման հյուրն է Excelist SP-ի հիմնադիր տնօրեն եւ Macrolab ընկերության համահիմնադիր Մայիս Մարկարյանը։ Excelist SP-ն իրականացնում է Microsoft Excel-ի եւ հարակից ծրագրերի տարբեր ուղղության ու բարդության կորպորատիվ դասընթացներ, իսկ Macrolab-ը ծրագրավորման ընկերություն է, որը զբաղվում է բիզնեսի ավտոմատացմամբ։ Մայիս Մարկարյանը հանդիսանում է նաև մարզերի երեխաները մարզերում, ինչպես նաև Երազանքի գյուղդրախտի սոցիալական նախաձեռնությունների համահիմնադիրը։ Նա նաև It's a Village and Four Seasons դրախտի սոցիալական ձեռնարկատիրությունների համահիմնադիրն է։ Գտնվում ենք Groom Coworking-ի յուրօրինակ հարթակում, որտեղ ստեղծված են բոլոր պայմանները արդյունավետ ֆրիլանս աշխատանքի եւ նոր գաղափարների ստեղծման համար։ Ողջույն հարգելի Մայիս, ուրախ ենք ձեզ տեսնել մեր հաղորդաշարում։ Ողջույն Դավիթ ջան, ես նույնպես ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ դու ժամանակ հատկացրեցիր ինձ համար եւ հրավիրեցիր այստեղ։ Հարգելի Մայիս, կասեք, ինչ հայերենից ներկայացնում Excel ծրագիրը եւ ինչպիսի աշխատանքներում է այն պետք գալիս։ Excel-ը, Դավիթ ջան, հաշվողական վերլուծողական ծրագիր է, որը պետք է բոլոր նրանց, ովքեր թվեր են հաշվառում, գրում, սկսած բանջարեղենի խանութից, որը իր օրվա վաճառքը, մնացորդը, բարդքերը գրում է տետրում, այդ ամենը նա պետք է անի ծրագրով, որ ավելի հեշտ լինի իր համար։ Վերջացած մեծ հիմնարկությունների շատ ծավալուն եւ բարդ վերլուծություններով։ Կներկայացնեք Excelist-ը որպես մասնագիտություն։ Excelist-ը մասնագիտություն որպես այդպիսին մենք ենք հնարել այդ բառը։ Դա լավ վերլուծաբանն է, այն մասնագետը, ով շատ լավ տիրապետում է Excel-ին։ Իմ նախկին աշխատավարներից մեկում մեր գործընկերներից գոլեգաներից մեկը կատակով ասեց, այ մեր Լիլիթը Excelist է, ի նկատի ուներ, լավ Excel գիտի, այդ օրվանից մենք այդ բառը օգտագործում ենք եւ ինչպես նկատեցիր, այդ օրվանից ֆիրմայի անվանումն էլ է գրում այդ անունը, ես մի անգամ էլ օթից բռնեցի այդ պահը, որ շատ լավ անվանում կլինի մեր ֆիրմայի համար եւ գնաց։ Ձեր գործունեության մեջ ո՞րն է համարում գլխավոր ձեռքբերումը։ Իմ գործունեության մեջ գլխավոր ձեռքբերումը համարում եմ այն վստահության մակարդակը, որ ձևավորվել է մեր ֆիրմայի, մեր նախագծերի եւ անձամբ իմ նկատմամբ, դա երկար տարիների աշխատանք է հասարակության հետ, հասարակության առաջ, թափանցիկություն, մանավանդ որ մենք սոցիալական ոլորտում եւ նույնպես ներգրավված ենք, այդ ամենը ձևավորվել է տարիների ընթացքում եւ ընդհանրապես դա կոչվում է սոցիալական կապիտալ կամ վստահության կապիտալ։ Ինչպես ապրել ձեզ նման, լինելով ազատ, ժամանակի եւ տարածության մեջ, բայց միաժամանակ կարողանալով գումար վաստակել։ Դավիթ ջան, նախ նշեմ, որ դա կենսամակարդակի լավագույն ցուցիչն է, երբ որ մարդ կարողանում է տարածության ժամանակի մեջ ճկուն լինել եւ փողից անկախ լինել, իսկ պարզ ասած նաեւ գումար լավ աշխատել, դրա համար պետք է լինել տեղեկացված, ժամանակին հետաքրքրվել, հասկանալ այդ որ մասնագիտություններն են, որ թույլ են տալու աշխատել գյուղում, քաղաքում, Մասիսի գագաթին, եթե ինտերնետ լինի Մասիսի գագաթին, օվկիանոսի վրա եւ այլն եւ այլն։ Ժամանակի մեջ ճկունություն կնշանակի, որ մենք ենք կարողանում որոշել ինչը հիմա անել, ինչը մի քիչ հետո, օրինակ գնալ մեր պապիկին տեսնել, հետո գործերն անել կամ գործերն անել, հետո պապիկին տեսնել։ Իսկ շատ մասնագիտություններ այդ ընտրությունը չեն տալիս, ասում են առավոտ 9-ին արի, նոր 7-ին կգնաս։ Պապիկի մասին խոսք չկա։ Եվ իհարկե շատ կարևոր է նաև փող աշխատելը։
հիմա վերադառնալով քո հարցին, պետք է ժամանակին հետաքրքրվել, ինֆորմացիա ունենալ այդ որ մասնագիտություններում, որ թույլ են տալիս, այդպիսի մասնագիտությունները շատ են, ինչպես նաև կառավարման մոդելը։ Օրինակ, եթե ամեն ինչ դու ես անում, շատ դժվար է լինելու ճկուն լինել տարածության մեջ, բայց եթե ունես թիմ, եթե ունես աշխատակիցներ, գործընկերներ, ովքեր կարողանում են գործի ծավալը վերցնել իր վրան, դու կարողանում ես միայն հետևել այդ ամենին, թեկուս հերակա, նայել ցուցակներին, գրվել, ճշտել, զանգել, հա, Skype-ով տեսազանգանել եւ այլն եւ այլն, մնում է վերահսկել, այսինքն ամփոփելով ընտրել ճիշտ ժամանակին ճիշտ մասնագիտություն, մասնագիտացում եւ կառավարման ճիշտ մոդել։ Իսկ ինչպիսի մասնագիտություններ եւ զբաղվածության մոդելներ կնշեք, որոնք թույլ են տալիս հասնել այդ ճկունությանը։ Դավիթ ջան, այդպիսի մասնագիտություններ, որոնք թույլ են տալիս լիակատար կամ շատ մեծ անկախություն ունենալ տարածքից, շատ են։ Հիմա թվեմ օրինակներ բերեմ, փորձեմ մոտ 10 հատ հիշել, հա։ Օրինակ ծրագրավորող, վիդեո խմբագրիչ, մարքեթոլոգ, PR մենեջեր, event մենեջեր, հայերեն ասած միջոցառումների կազմակերպիչ, թարգմանիչ, խորհրդատու, ինժեներ նախագծող եւ այլն եւ այլն։ Բոլոր այս մասնագետները կարող են տարածության մեջ ճկուն լինել, այսինքն իրանց աշխատանքն անել համակարգչով, ինտերնետով եւ դա կախված չլինի կոնկրետ տեղից, վայրից, գրասենյակից եւ այլն եւ այլն։ Զբաղվածության մոդելների առումով, եթե ցանկացած գործունեության մեջ, անգամ եթե այդ գործունեությունը ենթադրում է կախվածություն ինչ-որ տարածքից, եթե մենք հասնում ենք այն մակարդակին, որ ունենում ենք թիմ, մեր հետ աշխատում է թիմ, ով անում է գործի մեծ մասը եւ բնականաբար վարձատրվում է, մենք կարող ենք կրկին լինել ազատ ժամանակի մեջ։ Ենթադրենք, մենք զբաղվում ենք անասնապահությամբ, թվում է, թե կապված ենք ինչ-որ տարածքից, որտեղ այդ եղջերավոր անասուններն են եւ այլն եւ այլն։ Սակայն եթե մենք ունենք լավ թիմ, լավ աշխատակիցներ, մենք կարող ենք պարզապես հետևել այդ պրոցեսին, որտեղ էլ լինենք, շատ հազվադեպ այցեր կատարելով։ Ինչ սխալ կարծրատիպեր եւ այլ սահմանափակումներ կան մեր հասարակության մեջ, որոնք խոչընդոտում են մեր օրերում առավելագույն կերպով օգտվել աշխարհի հնարավորություններից։ Շատ լավ հարց է, շնորհակալ եմ։ Ցավոք սրտի, այդպիսի սահմանափակումներ կան։ Նախ մեր սերունդը, մեր մատաղ սերունդը, այսինքն դուք ցավոք սրտի մեծամասամբ ժամանակին չեն տեղեկացվում այսպիսի հետաքրքիր մասնագիտությունների, ճկուն մասնագիտությունների մասին եւ առաջնորդվում են կարծրատիպերով։ Եվ ովքեր են ազդում այդ որոշումների վրա, իրենց միջավայրը, իրենց ընկերները, իրենց ծնողները, որոնք մնացել են, այսպես ասած, հին կարծրատիպերի տակ, քանի որ ժամանակին ապրել են ուրիշ պետության մեջ, եթե տեղյակ ես ունեցել ենք ԽՍՀՄ, ԽՍՀՄ-ի ժամանակներում մնացած կարծրատիպերն էին, որ հաջողության վերջնակետը դա իրավաբանությունն է, տնտեսագիտությունն է եւ այլն եւ այլն։ Իհարկե դրանք բոլորը շատ-շատ լավ ու կարեւոր մասնագիտություններ են, սակայն աշխարհը շատ արագ է փոխվում, նոր մասնագիտություններ են գոյանում, հները մահանում են եւ երեխաների որոշումների վրա ազդող միջավայրը, ծնողները այնքան էլ ճիշտ տեղեկացված չլինելով չեն կարողանում նրանց ինֆորմացնել եւ այսպիսի ոչ ճիշտ կարծրատիպերի պատճառով մենք ունենում ենք շատ մասնագիտությունների համար դիմաց ուսանողների մեծ թվեր, չափից մեծ թվեր, հա, այնինչ եթե նրանք իմանային ինչքան մեծ են մասնագիտությունների ընտրության դաշտը, նրանք կարող են ճիշտ ժամանակին այլ ընտրություն կատարել։ Դրա համար շատ եմ կարևորում մասնագիտական ընտրության հարցում ձեր պես երեխաներին ճիշտ ժամանակին տեղեկացնել եւ որպիսի այդ երեխաները իրենց ընտրությունը անեն ազատ, ունենան ինֆորմացիա, անեն ճիշտ ընտրություն։ Այս կոնտեքստներում ինչ խորհուրդ կտաք մեր երեխաներին։ Մեր երեխաներին խորհուրդ կտամ լինել շրջահայաց, շփվել, գտնել, շփվել իրենցից տարիքով մեծ ճկուն մարդկանց, ընկերություն անել, չամաչել, հարցնել,
կլինի ինտերնետով, կլինի միջոցառումների ժամանակ, չամաչել, հարցեր տալ, ճշտել ինֆորմացիան, խնդրել իրենց ուղղորդել, օգտվել ինտերնետից ճիշտ ձևով, այսօր ինտերնետը աշխարհի ամենալավ ու ամենավատ բանն է։ Մեր ընտրությունն է ինչպես օգտվել դրանից։ Ինչքան օգտակար ինֆորմացիա մենք կարող ենք ինտերնետից գտնել կամ գտնել նրանց, ովքեր կարող են այդ ինֆորմացիան տալ։ Նորից ու նորից երեխաներին խորհուրդ եմ տալի լինել շրջահայաց, չբարդութավորվել, չկոմպլեքսավորվել, չամաչել, լինել նախաձեռնող, հետաքրքրասեր եւ այդպես շարունակ։ Հարգելի Մայիս, Հեքիաթֆիլմ բլոգը ձեզ համար պատրաստել է անակնկալ նվերներ։ Լուրջ, ինչ հաճելի է։ Այս հետաքրքիր և օգտակար գրքերը ձեզ են հանձնում MyBookStore առցանց գրախանութի կողմից, որն իրականացնում է ցանկացած գրքի առաքում դեպի Հայաստանի ցանկացած վայր։ Շնորհակալ եմ շատ, Դավիթ ջան, հաճելի անակնկալի համար։ Ես MyBookStore-ին ծանոթ եմ, իրանք իմ ընկերներն են, շատ կարևոր գործ են անում և հենց այն մարդկանցից են, ովքեր ապրում են կարծատիպերից դուրս, օնլայն գրախանութ, այսինքն իրենց գրախանութը կոնկրետ ոչ մի տեղում չէ, նրանք կարողանում են կազմակերպել առաքումը ամեն տեղից, բիզնեսը վարել ամեն տեղից։ Շնորհակալություն, անպայման կկարդամ։ Ձեր նվերն է նաև Արարատի մարզի Զանգակատուն գյուղում արտադրված էկոլոգիապես մաքուր և բնական արևահամ ջրերի այս տեսականի Արփի ընկերության կողմից։ Բարքին շնորհակալ եմ Դավիթ ջան և քեզանից և Արփի բրենդից։ Արցախի Քարվաճառի շրջանի Ձար գյուղից այստեղ է հասել երիտասարդ մեղվանտանիքներից ստացված աննշահամ 100% բնական ձագի մեղրը, որը սիրով հանձնում ենք ձեզ Հաթերք Ֆուդի կողմից։ Կրկին ու կրկին շնորհակալ եմ Դավիթ ջան և նաև մեր Արցախի մեղր արտադրողներից ու Հաթերք Ֆուդից, ում հիմնադրին ևս ճանաչում ու ողջունում եմ։ Հարգելի Մայիս, թող մեր ընկերության խորհրդանիշը հանդիսանա հատուկ ձեզ համար պատրաստված անվանական այս էկոգրիչը, որը ձեզ եմ հանձնում անձամբ իմ կողմից։ Օ՜, Դավիթ ջան, ես ինչ ես դու անում, շատ շնորհակալ եմ, ես շատ զգացված եմ, անպայման երկար ժամանակ օգտվեմ ու կհիշեմ քեզ, անկամ որ թանակը պրծանի կպահեմ գրիչը։ Դավիթ ջան, ես էլ ուզում եմ քեզ նվեր տամ, ընդ որում սա խորհրդանշական է, սա արտադրում են մեր գյուղերում մեր գյուղերի երեխաները, փայտի վրա նկարում են, լազերով վառում և ներկում, քեզ եմ նվիրում հուշի սա որ մուլտֆիլմից, հա՞, Գտնված երազի աղջնակին, դուք ասես ուր է պապիկը, պապիկը չեմ տալու, մինչև չգաս դրախտի գյուղ, որ քեզ հյուրընկալենք, պապիկը տանք և արդեն երկուսից էլ ունենաս, սիրով քեզ եմ նվիրում։ Շատ շնորհակալություն այսպիսի նվերի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր նկարահանումներին հաճելի միջավայրով ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Groom Coworking-ին։ Այստեղ տեխնիկապես հագեցած սրահները լավագույն տարբերակն են կոնֆերանսներ, հանդիպումներ, տրեյնինգներ անցկացնելու, ինչպես նաև ֆրիլանս աշխատանքի համար։ Շարունակենք մեր զրույցը։ Հարգելի Մայիս, ինչ եք կարծում, երեխաները կարող են պատանի հասակից աշխատել, բիզնես սկսել ու հաջողել։ Իհարկե Դավիթ ջան, կարող են, ես դա ասում եմ ոչ միայն ենթադրությամբ, այլ փաստերով, քանի որ ինչպես տեսար, քեզ նվիրեցինք փոքրիկ հուշանվեր, որը արտադրում են մեր գյուղերում և բիզնես են անում դրանցով մեր երեխաները։ Այդ նախագիծը կոչվում է It's a Village, անգլերեն նշանակում է սա գյուղ է, սակայն ունենք նաև իմպրովիզ մեկնաբանություն, այսինքն IT is a Village, IT-ն գյուղ է, TT-ն գյուղ է, տեղեկատվական տեխնոլոգիաները գյուղում, և այս երեխաները իրենց գյուղերում տեղադրված արմատ ինժեներական լաբորատորիաների
հաստոցներով, եռաչափրինտերներով կարողանում են սարքել տարբեր իրեր, հուշանվերներ, օգտակար դետալներ, օգտակար ապրանքներ և ինտերնետով, Facebook-յան օնլայն խանութով վաճառել, գումար աշխատել։ Սա էլ քեզ արդեն փաստացի պատասխան։ Երեխաների մեկ այլ խումբ ստեղծել է SMM ընկերություն, այսինքն social media marketing և սոցցանցերով մարքեթինգային ծառայություններ է մատուցում տարբեր ընկերությունների։ Այդ երեխաները ի դեպ ևս տարբեր ֆիզիկական տարածքներում են գտնվում, տարբեր մարզերից են և օնլայն համագործակցելով կարողանում են ծառայություն մատուցել։ Մեկը թարգմանություններ է անում, մյուսը դիզայն է անում, մյուսը վիդեո խմբագրություն է անում, վիդեո մոնտաժ է անում, մյուսը հոդվածներ է գրում, մյուսը իրենց համակարգում է և այլն և այլն։ Սա էլ միանգամից երկու հարցի պատասխան, որ կան իրական բիզնեսներ և կան բիզնեսներ, որոնք սահմաններ չեն ճանաչում։ Էլի ունեմ օրինակներ, բայց այդպես մեր հաղորդման ժամանակը չի երիկի։ Իսկ ինչպիսի հարթակներ կառաջարկեք երեխաների բիզնես մտածելակերպի զարգացման և ոչ ֆորմալ կրթության համար։ Առաջին իսկ հարթակը ձեր հաղորդումն է, որովհետև ես առաջին անգամ չի, որ առնչվում եմ ձեր հաղորդման հետ, նայում եմ ձեր հաղորդումները, կանչում եք կայացած գործարարների, ովքեր շատ օգտակար խորհուրդներ են տալիս մեր երեխաներին, ընդ որում այդ խորհուրդները չեն գտնի ոչ դպրոցներում, ոչ էլ համալսարաններում։ Մյուսը մեր մարզերի երեխաները մարզերում նախագծի Facebook-յան խումբն է, որտեղ հավաքված են տարբեր մասնագետներ ու բիզնեսմեններ, ովքեր միշտ պատրաստ են պատասխանել երեխաների հարցերին, պետք լինի երեխաների կոչով հավաքվեն, նույնիսկ այսպես առերը շփվեն, խորհրդատվություն տան և նույնիսկ կարող են հասնել մարզեր։ Այդքան պատրաստական շատ մարդիկ ունենք։ Մյուսը դա YouTube-յան տարբեր ալիքներն են, ինչպես հայալեզու, այնպես էլ օտարալեզու, կարելի է փնտրել հայերեն բառերով, բիզնես ռուսերեն բիզնես բառերով, անգլերեն բիզնես բառերով և փորձել այդպիսի ռեսուրսներ գտնել։ Մյուս խումբը Facebook-յան խումբ է կոչվում է բիզնես գաղափարների համագործակցություն։ Մյուս ռեսուրսը Դավիթ ջան, նույնպես Facebook-յան խումբ է, կոչվում է հայ բիզնեսմենների համագործակցության խումբ։ Եվ վերջապես, եթե անգամ մեզ այսքանը չբավարարեց և մենք ուզում ենք նորանոր ռեսուրսներ գտնել, միշտ կարելի է հարցնել նրանց, ովքեր այդ հարցի պատասխանները գիտեն։ Օրինակ գտնել ինպես մարդկանց և հարցնել, որպեսզի ես իմ գիտելիքներով, իմ իմացած ռեսուրսներով միանգամից կիսվեմ։ Ասածը սուր է տանում, դեռ ուսանողական տարիներին իմ դասախոսներից մեկը միշտ ասում էր, ասում էր, մի իմացեք ամեն ինչ, դուք չեք կարող իմանալ ամեն ինչ, դա պարզապես անհնար է, սակայն իմացեք ինչը ումից և որտեղից իմանալ։ Այսինքն ես գիտեմ որոշ թեմաներ, որոնց վերաբերյալ եթե հարցեր ունենամ, ես գիտեմ ում կարող եմ հարցնել և արագ պատասխան ստանալ։ Այդ հնարքը նույնպես հիշեք և օգտագործեք։ Իսկ բիզնեսում ամենակարևոր հատկանիշները որոնք են։ Բիզնեսում ամենակարևոր հատկանիշները նպատակասլացությունը, պատասխանատվությունը, կարծրատիպերին գերի չդառնալը, երբեք պետք չի արգելակել և կարծրատիպերի հետևից գնալ, հակառակը պետք է գնալ երազանքի նպատակների հետևից։ Շատ կարևոր է ունենալ երազանք, շատ կարևոր է սիրել այն գործը, որ դու անում ես։ Երազանքը մոտիվացիա շարժարիթ է ծառայում, որպեսզի մենք մեր մեջ, մեր միջավայրի մեջ գտնենք ներուժ, օգտագործենք բոլոր ռեզերվները, բիզնեսը վարենք ամենաարդյունավետ կերպով, աշխատենք գումար, փոխենք աշխարհը և հասնենք մեր նպատակներին, մեր երազանքներին։ Հարգելի Մայիս, ինչ է սոցիալական ձեռներեցությունը։ Դավիթ ջան, սոցիալական ձեռներեցությունը բիզնեսի մի տեսակ է, որի համար գլխավորը շահույթը չէ։ Դասական բիզնեսը ունի ամենագլխավոր մեկ նպատակ, դա շահույթն է, ընդ որում առավելագույն շահույթը, դասական բիզնեսը հետապնդում է առավելագույն շահույթ։ Սոցիալական ձեռնարկատիրությունը ստեղծվում է ինչպես շահույթ աշխատելու, այնպես էլ կոնկրետ սոցիալական խնդիր լուծելու համար, օրինակ բնապահպանական խնդիրները մեղմացնելու, օրինակ սահմանափակ կարողություններ ունեցող մարդկանց
զբաղվածություն ապահովելու, նրանց սոցիալիզացումը բարձրացնելու, օրինակ՝ գյուղերի երեխաների զբաղվածությունը մեծացնելու։ Այդ բիզնեսի գլխավոր նպատակը շահույթը չէ, սակայն դա չի նշանակում, որ ինքը շահույթ չի հետապնդում, պարզապես առաջնային դերում է հենց սոցիալական խնդրի լուծումը կամ մեղմացումը, որից հետո նոր կարելի է շահույթ աշխատել։ Դա չի նշանակում, որ զուգահեռ չի կարելի շահույթ աշխատել, պարզապես այդ գործարարը կարող է նույն ժամանակը ծախսել այլտեղ և աշխատել ավելի գումար, սակայն եթե նա զբաղվում է սոցիալական ձեռներեցությամբ, նա ինչ-որ առումով իր թանկ ժամանակը ավելի էժան է վաճառում, փոխարենը լուծում է սոցիալական խնդիր։ Սոցիալական ձեռներեցությունը դա է։ Կպատմեք ձեր It's a Village և Four Seasons Drachtik սոցիալական ձեռնարկատիրությունների մասին։ Ինչ գործունեություններ են դրանք ծավալում։ Սիրով Դավիթ ջան, կպատմեմ, ճիշտ նկատեցիր, սոցիալական ձեռնարկատիրություններ են, ովքեր ունեն հստակ խնդիր և պետք է լուծեն այդ խնդիրը։ It's a Village նշանակում է սա գյուղ է, բայց նաև իմպրովիզ ձևով է մեկնաբանվում, IT is a Village, ՏՏ-ն գյուղ է, տեղեկատվական տեխնոլոգիաները գյուղում։ Ինչ է կատարվում? Կատարվում է այն, որ ճամբարակի տարածաշրջանի դպրոցների, գյուղերի դպրոցների արմատ ինժեներական լաբորատորիաները արտադրում են տարբեր հետաքրքիր ուշանվերներ, ապրանքներ, խնդիրներ լուծող իրեր եւ այլն եւ այլն, եւ ստեղծել են օնլայն խանութ Facebook-յան էջ, որի միջոցով ներկայացնում են արտադրանքը եւ վաճառում։ Այդպես լուծվում է երեխաների ներգրավվածության, նրանց բիզնես մտածելակերպի ձևավորման, գումար աշխատելու նկատմամբ պատասխանատվությամբ, շատ տնավարի ասած իմանում են գումարի գինը, հա, մասնագիտական ունակությունների զարգացման, ոչ միայն սովորելով են իրենք արտադրում այդ իրերը, այլ նաև արդեն սկսում են իրացնել, արտադրել, որ իրացնել եւ այլն եւ այլն, փոխում է իրենց ինքնագնահատականը, զբաղվածության խնդիր է լուծում, կտրվում են փողոցից, ջարդվում են կարծրատիպեր, որ ինչ որ տեղ գտնվելը կամ ինչ որ գյուղում գտնվելը դա նշանակում է շատ սահմանափակումներ ունենալ առաջ գնալու առումով, սակայն պարզվում է, որ հենց գյուղերի երեխաներն են բարձր տեխնոլոգիական արտադրանք արտադրում եւ իրացնում, նրանք են հենց կոտրում այն կարծրատիպերը, որ ինչ որ տեղ լինելը սահմանափակում է մեր հնարավորությունները, հակառակը նրանք օնլայն խանութի միջոցով են կարողանում ներկայացնել, վաճառել, կազմակերպել ապրանքաշարժը եւ այլն եւ այլն։ Մյուս նախագիծը Four Seasons Drachtik սոցիալական ձեռնարկատիրություն է, որի նպատակն է Գեղարքունիքի մարզի Drachtik գյուղի տուրիզմը զարգացնել այն վիճակից, որ բավարար անվանել դժվար կլիներ։ Այսինքն այդ ձեռնարկատիրությունը ստեղծվել է ոչ թե նրա համար, որ ամենամեծ շահույթը այդտեղ կարելի էր ստանալ, այլ ստեղծվել է նրա համար, որ քարը քարի վրա շարելով այդ գյուղում բարձրացնի տուրիստական գրավչությունը, ենթակառուցվածքները զարգացնի եւ այլն եւ այլն, եւ մենք այսօր ունենք էջ, որը ցույց է տալիս, որ Drachtik-ում կարելի է գալ հյուրատներում մնալ, գյուղացիների մոտ կարելի է նավակ քշել, կարելի է վրանային ճամբար, կարելի է ձի քշել, ձիավարությամբ զբաղվել եւ այլն եւ այլն։ Այդ գյուղը դեռ Հայաստանի տուրիստական քարտեզի վրա չկա, սակայն մենք այնքան վստահ ենք, որ մեր գործունեության արդյունքում 1-2 տարի հետո Drachtik-ը իր կայուն տեղը կունենա Հայաստանի տուրիստական քարտեզի վրա։ Նաև կազմակերպությունների համար team building-ային խաղեր են կազմակերպում, խոշոր հիմնարկությունների անձնակազմերը գալիս են մեր մոտ, Սևանի ափին կամ գյուղի ներսում խաղեր են խաղում, արշավներ են անում, որպեսզի ամրացնեն իրենց թիմային հարաբերությունները։ Այդ դեպքում ինչու եք դուք նախընտրում ձեր թանկ ժամանակը տրամադրել պակաս եկամտաբերություն ունեցող սոցիալական ձեռներեցությանը։ Շատ հետաքրքիր հարցեր, Դավիթ ջան, կլինեմ անկեղծ, ցանկացած մարդ իր մեջ ունի պահանջ օգտակար լինելու, այդպես նա իր խղճի առաջ դառնում է հանգիստ, իրեն լավ է զգում։ Ես էլ այդ ձևով եմ գտել միջավայրիս վրա ներգործելու, այս աշխարհում մի բան փոխելու ճանապարհը սոցիալական ձեռնարկատիրության որոշակի նախագծեր ստեղծելով, ու այո, գուցե ես այդ ժամանակը դասական բիզնեսում ներդնելով ավելի շատ գումար կաշխատեի, սակայն միայն գումար աշխատելը
եւ դա դարձնել ինքնանպատակ ինձ համար բավարար չէ։ Ես նախընտրում եմ եւ գումար աշխատել, եւ ինչ որ հարց լուծել, եւ ինչ որ մեկի կյանքը փոխել, թեկուզ չնչին, որովհետեւ հավատում եմ, որ իրենք կհզորանան եւ կգա իրենց ժամանակը, իրենք էլ իրենց ժամանակին, իրենց հերթին կվարվեն նույն ձեւ, կփոխեն միջավայրը, ժամանակ կծախսեն կամ գումար կծախսեն եւ այդպես մենք կգնանք առաջ։ Հանուն անկեղծության ասեմ, որ Excel-ist եւ MacroLab ընկերությունները դրանք դասական բիզնեսներ են, թեև շատ հարցերում օգնում են մյուս նախագծերին, քանի որ կայացած են, հա, եւ այդ ամենը ինձ իսկապես թույլ է տալիս այդ ժամանակը ծախսել։ Ես կլինեի կեղծ, եթե ասեի, որ դասական բիզնեսները բավարար գումար չեն աշխատում եւ նույնիսկ այդ պարագայում կարողանում եմ գնալ եւ ժամանակ ծախսել։ Չէ, հիմքը ամուր է, բայց մոտիվները դրանք են՝ լինել օգտակար, սեփական օգտակարության զգացումը վայելել եւ փորձել օրինակ ծառայել, փոխել միջավայրը։ Կպատմենք մարզերի երեխաները մարզերում եւ երազանքի գյուղ դրախտիկ սոցիալական նախաձեռնությունների մասին։ Սիրով Դավիթ ջան, այդ երկուսը ամբողջովին սոցիալական են։ Դա անգամ սոցիալական բիզնես անվանելը սխալ կլինի, քանի որ այստեղ դրամային շահույթ, հասույթ, մուտքեր ընդհանրապես չեն ակնկալվում։ Դա անում ենք մեր ընկերներով։ Մարզերի երեխաները մարզերում ծրագիրը նպատակ ունի մեր Հայաստանի տարբեր մարզերի երեխաներին տանել եւ ծանոթացնել մյուս մարզերի երեխաներին ու բնությանը, քանի որ որպես կանոն մարզերից էքսկուրսիաներ են գալիս հիմնականում Երևան, իսկ Երևանից էքսկուրսիաներ են գնում մարզեր, մենք կորցնում ենք մարզեցիների մյուս մարզեցիներին ծանոթանալու եւ բնությանը ծանոթանալու հնարավորությունը։ Հիմա մենք Հայաստանի տարբեր վայրերի երեխաներին տանում ենք գիշերակացով ուրիշ վայրեր, ծանոթացնում ենք այնտեղ երեխաների հետ, լավոր ենք անցկացնում գիշերը, երեխաները մնում են իրար տներում եւ ընկերանում են եւ այսպիսի ցանց է ստեղծվում։ Ասեմ, որ այս հնարքը ժամանակին օգտագործում էր անգամ Հիտլերը, նա ինչ էր անում իր երկրի տարբեր ծայրերի մարդկանց միացել ծանոթանալու միջավայր հնարավորություններ ստեղծում, մարդիկ ամուսնանում են եւ հետո որ գնում էին պատերազմ, հասկանում էին ինչն էին պաշտպանում։ Իրենք պաշտպանում էին իր երկրի մյուս ծայրը, որտեղ ուներ բարեկամ, որտեղ ուներ ընկերներ։ Այդպես նրանք ավելի ամուր էին կանգնում իրենց երկրի պաշտպանության հարցում։ Հիմա էլ մերն է, եթե մենք կարողանանք Հայաստանը ճանաչել ծայրից ծայր, մեր ժողովրդին ճանաչել ծայրից ծայր, ավելի լավ կհասկանանք, որտեղ ենք ապրում, ում հետ ենք ապրում, ինչն ենք պահում, ինչը պետք է զարգացնենք, ինչը պետք է չլքենք եւ այլն եւ այլն։ Սա է մեր գործունեության նպատակը եւ իհարկե լավ երեխաներին հայտնաբերելը, նրանց աջակցելը, որպեսզի կոտրենք արծաթիպեր, ստեղծեն բիզնեսներ, ավելի շրջահայաց լինեն եւ այլն եւ այլն։ Երազանքի գյուղ դրախտիկ նախագիծը եւս մի քանի ընկերների նախագիծը, ովքեր որոշեցին Հայաստանում մի գյուղ ընտրել եւ այդ գյուղում իրականություն փոխել, բերել այդտեղ շարժ, մարդկանց բերել, ծրագրեր բերել, հնարավորություններ բերել, գովազդ բերել, բիզնեսներ բերել, ներդրումներ բերել եւ արդեն 2 տարի այդ գործունեությունը իրականացնում ենք 4 ուղղությամբ. զբոսաշրջություն, կրթական ծրագրեր, մատաղսերունդ, աշխատանք երեխաների հետ եւ համայնքային զարգացում։ Իսկ երեխաների ակտիվության ի՞նչ դրսևորումներ կան մարզերի երեխաները մարզերում նախագծի շրջանակում։ Շատ լավ, արդեն պատմեցի It's a Village նախագծի մասին, որը գլխի են գցել մենք եւ երեխաները իրականացնում են։ Իդեպ քեզ նվիրած գտնված երաս մուլտֆիլմի աղջիկա այս հուշանվերը եւս արտադրել են երեխաները։ Մյուսը Creative նախագիծն է, էլի ակնարկեցի, որ SMM ծառայություններ մատուցող ընկերություն է մարզեցիների միջոցով, մարզեր երեխաների միջոցով իրականացվող, երկուսն էլ ունեն Facebook-յան էջեր, եւ մի նախագիծ էլ կա, որը կոչվում է Ինչ անում ենք երեխաների համար ենք անում, event management, միջոցառումների կազմակերպում։ Մենք մեր
Երևանի եւ մարզերի երեխաներին հնարավորություն ենք տալիս կապվել տարբեր հետաքրքիր դեմքերի հետ, միջոցառումներ կազմակերպել, եթե պետք է վեբինար, երևի գիտես ինչ է վեբինարը, սեմինարն է օնլայն տարբերակով, սեմինարներ տարածք ենք տրամադրում, չգիտեմ, բնության մեջ միջոցառումներ եւ տարբեր այսպիսի միջոցառումների կազմակերպան ներգրավում ենք կրկին բարձրացնելով նրանց ինքնագնահատականը, հավատը սեփական ուժերի նկատմամբ, պարզում է, որ այն կարծրատիպերը, թե շատ բան իրենց հասու չէր, միանգամից սպայթում են, տրակում, փշրվում եւ մեր երեխաները այսպես արագարակ մեծ քարերով աճում են։ Ուրիշ երեխաներ կան մեր ասկերանից, ովքեր իրենց տունը որոշել են հյուրատուն սարքել եւ շատ գրագետ ձևով իրենց էջում, իրենց տունը ներկայացնում են որպես հյուրատուն, տանը պատրաստված այդ ավանդական արցախյան կերակուրները նկարում են, մեկնաբանում են, շատ հավեսով երեխաները զարգացնում են իրենց գործերը։ Այսինքն արդեն քեզ ակտիվության դրսևորման 4 օրինակ։ Եվ մեր ավանդական դարձած հարցը. Հարգելի մայիս, կասեք, ո՞րն է ձեր հաջողության գաղտնիքը։ Իմ հաջողության գաղտնիքը իմ երազելու ունակությունն է։ Ես միշտ ոչինչի առաջ չեմ կանգնում, գնում եմ սրտիս, կանչի հետևից։ Ես ունեմ լավ թիմ, թիմը եւս հաջողության գրավականն է, ես ունեմ վստահության կապիտալ, այն վստահությունը, որ ստեղծել եմ իդեմս իմ գործընկերների, թիմի եւ հասարակության, որտեղ շատ հարցերում մեզ աջակցում է հասարակությունը, մեկը դրախտի գյուղի զարգացման հարցում։ Երբ որ դու ունես վստահության կապիտալ, դու դիմում ես ինչ-որ հարցով հասարակությանը, հասարակությունը անգամ անձնապես հասարակության անդամները քեզ չճանաչելով, բայց ձեր գործունեությունը ճանաչելով նրանք վստահում են եւ օգնում են։ Սա հաջողության մեծ գրավական է։ Մյուսը ճշտապահությունը, կարգապահությունը, թափանցիկությունը գործունեության մեջ շատ կարևոր հատկանիշներ են։ Եվ իհարկե նախաձեռնողականությունը, նստել սպասել, որ մեկը մեր հարցերը կլուծի, խապկանք է։ Պետք է ինքներս որոնենք ճանապարհներ, ինքներս որոնենք ելքեր, նախաձեռնենք, անընդհատ փոփոխություններ մանգանք։ Լավ խոսքա, ասում է, լինում են երկու տեսակի մարդիկ, ովքեր փնտրում են արդարացումներ եւ ովքեր փնտրում են հնարավորություններ։ Այ նախաձեռնող մարդիկ միշտ փնտրում են հնարավորություններ, այն նույն իրավիճակում, երբ որ մյուսները փնտրում են արդարացումներ։ Հնարավորություններ փնտրող մարդիկ միշտ, ուշ թե շուտ, գտնում են իրենց հաջողության ճանապարհը։ Ինչ հարց կար, որին կուզեիք պատասխանել, բայց մենք այն չտվեցինք ձեզ։ Դավիթ ջան, հավատա, ամենահետաքրքիր հարցերը կարծես տվել ես։ Միայն թե վերջին այս հնարավորությունը օգտագործելով կրկին ասեմ, որ պետք է լինել նախաձեռնող, պետք է չլինել ամաչկոտ, պետք է լինել շրջահայաց, հետաքրքրասեր եւ շփվել միայն ու միայն մեզանից ուժեղների հետ, որովհետեւ մեզանից ուժեղների, մեզանից փորձառուների հետ շփումը մեզ տանում է առաջ։ Մեծարգում մայիս, շնորհակալություն մեր այս կարևոր հանդիպման համար։ Սիրելի Դավիթ, այդ ես եմ շնորհակալ այս հարգանքի եւ պատվի համար շնորհակալություն։ Հեքիաթֆիլմ բլոգի եթերում բիզնես հաղորդումներ։ Այսօր մենք շատ կարևոր զրույց ունեցանք Excel-ist SP-ի հիմնադիր տնօրեն եւ Macrolab ընկերության համահիմնադիր Մայիս Մարգարյանի հետ։ Մայիսը նաեւ մարզերի երեխաները մարզերում եւ Երազանքի գյուղ դրախտի սոցիալական նախաձեռնությունների համահիմնադիրն է։ Ինչպես նաև It's a Village եւ Four Seasons դրախտիկ սոցիալական ձեռնարկատիրությունների համահիմնադիրը։ Երբեք մի վախեցի լինել տարբերվող։ Առայժմ